քայլեր, որոնք պաշտպանում են խոցելի իրավիճակներում գտնվող անձանց իրավունքները։ Եվրամիության կողմից ֆինանսավորվող կառուցողական երկխոսության հանձնարարություն ծրագրի կողմից տրամադրված դրամաշնորհի շրջանակում իրականացվում է մարդու իրավունքներ, մշտադիտարկում և հրապարակայնություն ծրագիրը։ Պարտադիր մենք հետևում ենք այդ հաշմանդամության անձանց իրավունքների պաշտպանությանը, նաև սպառնալիքներ իրավապաշտպանների նկատմամբ, եւ վերջին շրջանում բավական չափ շատացել են այդ դեպքերը, մենք հետևում ենք եւ լուսաբանում ենք եւ հրապարակային ենք դարձնում թեման, նաև փակ համակարգերում բանակ եւ ազատազրկված անձանց իրավունքներով ենք զբաղվում։ Ծրագրի շրջանակում մշակվում է հաշմանդամություն ունեցող անձանց մատուցվող ծառայությունների հասանելիության մշտադիտարկման գործիքը։ Խորհրդատվություններ են տրամադրվում նաև կալանավայրերում գտնվող անձանց եւ նրանց ընտանիքներին։ Շատ մեծ ահռելի չափի մենք խորհրդատվություն ենք իրականացնում, նույնիսկ օրեր են լինում 4-5, ասենք մեզ շատ դիմում են եւ հենց փակ համակարգերից եւ նրանց ընտանիքները։ Դա շատ մեծ օգնություն է այդ ընտանիքների համար, որոնք տեղյակ չեն գործերից, որոնք հնարավորություն չունեն պաշտպանելու իրենց իրավունքները, եւ այս վերահսկողությունը եւ գործի մեջ ներգրավվածությունը շատ օգտակար է այդ մարդկանց համար։ Ծրագրի թիրախում են նաև բանակում ոչ մարտական գործողությունների ժամանակ զոհվածների քրեական գործերի հանդեպ վերահսկողությունը, լուսաբանումը, հրապարակայնացումը։ Սա շատ ծանր աշխատանք է, ես պետք է ասեմ, որ ոչ բոլոր իրավապաշտպան կազմակերպություններն են զբաղվում այս աշխատանքով, եւ այս ծրագիրը մեծ հնարավորություն տվեց այդ ընտանիքներին օգնելու, նրանց իրավունքները պաշտպանելու, նրանց բացատրելու, ինչպես օգտվեն իրենց իրավունքներից, որովհետև այդ գործերը, որոնք շատ կարևոր են, որպեսզի բացահայտվեն, սա միակ մխիթարություններն է այս ծնողների համար, որոնք կորցնում են բանակում իրենց ավակներին։ 2018 թվականի հոկտեմբերի 17-ին Մարդու իրավունքներ, մշտադիտարկում և հրապարակայնություն ծրագրի շրջանակներում հիմնադրվեց Մարդու իրավունքների պաշտպանության կոալիցիան։ Կոալիցիան մեծ հնարավորություն է տալիս համատեղ քննարկելու, համատեղ որոշումներ կայացնելու եւ միջոցներ գտնելու։ Կա շատ անգամ դեպքեր են լինում, որ կարիք է լինում, դու մենակ չես կարող անել եւ անպայման կարիք է զգացվում հենց այդ կոալիցիայի հետ համատեղ գնալ եւ հասնել այն նպատակին, որ քո առջև դրված է։ Նշենք, որ Մարդու իրավունքների պաշտպանության կոալիցիան անդամակցում է 10 կազմակերպություն, եւ հիմնադիր անդամներն են լրագրողներ Հանուն Մարդու իրավունքների, Իրավունքի ուժ, Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, Ազատ լրագրողների ասոցիացիա, Ազատ քաղաքացի, լրագրողներ Հանուն ապագայի, Քաղաքացի հարկատու բիզնես, Համայնքային համախմբման և հաջակցության կենտրոն, Մարդու իրավունքների միջազգային հանրություն, Տնտեսական իրավունքի կենտրոն, հասարակական կազմակերպությունները։